Ի՞նչ պես, այսինքն ինչպես եք ընկալել, լե՞ք վերջակա գիդեդայը մի դնա ասեմ։ Նաև առաջավորի նախնի կարգավորումը, պետք է դեր ունենա Յարգնումսկի քաղաքի համանախագահության շրջանակներում ձևաչափում եւ մենք պետք է խաղաղ ճանապարհով ընդունենք։ Եվ ցանկացած գործընթաց, որը կարող է խաղաղ կարգավորման համակարգը ապահովի չէ։ Եվ կարծում ենք, որ Յարգնումսկի համանախագահ երկրները ունեն բոլոր այն լծակները եւ հնարավորությունները ակտիվ լինելու դեպքում կանխել ռազմական ճանապարհով որևէ քայլը։ Պարոն Գրիգորյան, մի հարց էլ այս, մի հարց էլ ավարտենք։ Ռուս խաղաղապահները հայտնի է, որ 5 տարի ժամկետով են տեղակայված Արցախում։ Եթե 5 տարին լրանա, դուք պատկերացում ունեք, թե դրանից հետո Արցախի ճակատագիրը ինչ է լինելու, եթե իհարկե գործընթաց չկա, որ միջև այդ 5 տարի Արցախի կարգավիճակի հարցը որևէ կերպ լուծվի։ Մենք ընկալումը շարունակում ենք նույնը մնալ, մենք բազմից հայտարել ենք, որ մենք կարծում ենք, որ քանի դեռ լեռնային հարավային հիմնախնդիր չի լուծվել, այնտեղ պետք է խաղապահներ տեղակայացնել, որպեսզի կարողանան երկարաժամկետ լուծում ունենալ։ Քանի դեռ չկա խաղապահների գործունեության այնտեղ անհրաժեշտություն, այլ շարունակելու աշխատանք, որպեսզի խաղապահները տեղակայված լինեն այնտեղ եւ մնան այնքան ժամանակ, մինչեւ մենք քննքին կարող ենք։ Ինչպես է պատկերացնում լուծումը։ Լուծումը ինչպես է պատկերացնում։ Խնդրի։ Համաձայն հայտարարված է կառավարությունը։ Ինչ ասաց, որ ես որ գնա